Վարչապետի գալը ու առանց իրենց լսելու հեռանալը մարալիկցիներին ստիպեց համայնքապետից նեղված սրտները Շիրակի նախկին մարզպետի առաջ բացել։ Համայնքապետը տարինը փախած է, ժողովրդի հետ չի շփվում, փախած է այդ մարդը։ Իրենց խոսքով փախած համայնքապետը, վարչապետը խոստացել էր կփոխվի, եթե նրա դեմ բավարար ստորագրություն հավաքեն։ Պնդում են, ընտրողների կեսից ավելին ստորագրել է ու թուղթը ներկայացրել տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների փոխնախարարին։ 8 ամիս է արձագանք չկա։ Բայց որ եթե չկար, ինչի՞ մեզիս էդ ստորագրություն հավաքեք։ Այս ժողովրդի մասին մտածող չկա։ Ամսում եք իսկ ոչ ասել։ Դերիք եղա բոլեղա։ Սա պայծենից է դառնալու։ Դանեմ շամպայն փաղացնեմ մի փագի։ Հեղափոխությունից հետո Մարալիկում ոչինչ էլ չի փոխվել։ Հուսահատված են։ Չի մխիթարում նույնիսկ այսօրվանից իրենց փոքր համայնքում բացվող բամբակի արտադրամասը։ Եթե մենք ստանանք բամբակը Հայաստանում, ընդհանրապես կլուզվի նաև հումքի խնդիրը։ Իսկ այսօր մենք հումքը բնականաբար ներկրում ենք այն երկրներից, ինչպիսին է Թուրքմենիան, Ուզբեկստանը, մյուսները։ Թե հիմա գործարանը քանի աշխատատեղ ունի գործարանի տնօրենը, դժվարանում է հստակ ասել, բայց պարզ է հիշում, 90-ականներին, երբ գործարանն աշխատում էր, 1700 աշխատատեղ ուներ։ Անդադ խոսում ենք քանի աշխատատեղ։ Այսինքն եթե մենք համեմատենք սովետական շրջանի հետ, այստեղ եղել է 54-ը հաշվապահ։ Մեզի պետք չէ 54 աշխատող։ Ավելի ուշ հիշում է, ասում 150 աշխատող կունենա գործարանը, թեևս պաշտոնական թղթերի 120 աշխատատեղ է։ Այս պահին 41 վերապատրաստված աշխատող ունեն։ Թվերը ներկայացնում են նաև գործարանի բացմանը եկած վարչապետին։ Հաստատի 150 հոգի, 150 հոգի, եթե 3 հերթով կաշխատենք 150 հոգի, բայց իրականության մեջ 150 հոգին չէ, ինքը շատ է, որովհետև ինքը իր շուրջ խավակ է մնացած ամբողջ տարածաշրջանը։ Մի տնօրենը հավատացնում է, խորհրդային գործարանից միայն պատերն են մնացել։ Ժամանակակից գործարան դարձնելու համար 4 միլիոն դոլար է պահանջվել ներդրողից, կառավարությունից էլ հարկային արտոնություն, բայց մարալիկցիները այս պատերից դուրս պնդում են, որ ետ են պահանջելու ճանապարհ փակելու ու լսելի դառնալու իրենց արտոնությունը։ Լիլիթ Սարգսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։